Ողջույն։ Իսկ դուք տեղյակ եք VLV-ն ունի նոր առաջարկ։ Օրվա առաջարկ հենց ձեզ համար։ Այսօր կներկայացնենք Hisense ապրանքանիշի E50 Lite մոդելի սմարթֆոնը, որը նախատեսված է ձեր ժամանակակից ծանրաբեռնված մարդու բոլոր պահանջները բավարարելու համար։ Այսօր կփորձեմ ներկայացնել այս սմարթֆոնի տեխնիկական առավելությունները։ 6.5 դյույմ մանկյունագծով էկրանը հնարավորություն կտա տեսնել ամենափոքր դետալները։ Եթե հաշվի առնենք, որ ժամանակը ոսկի, ապա չեն կարող չգնահատել սարքի 8 միջուկանի պրոցեսորը, որը ապահովում է գերարակ աշխատանք։ Նշեմ, որ պրոցեսորը հնարավորություն է տալիս օգտագործել Android 11 օպերատիվ համակարգը։ 13 մեգապիքսել տեսախցիկը ձեզ հնարավորություն կտա լուսանկարել ձեր կյանքի լավագույն դրվագները։ Իսկ 4000 mAh հզորություն ունեցող այս սմարթկոցը հնարավորություն է տալիս երկարաժամկետ աշխատանք օրվա ընթացքում։ Այս մոդելը կարող է գնել ընդամենը 55900 դրամով, ինչպես կանխիկ, այնպես էլ ապառիկ։ Իդեպ, տրվում է 1 տարի գործարանային երաշխիք։ VLV լավագույնը լավագույն գնով։